Բարև ձեզ, մի քանի վարկյան սպասեք ժողովուրդ ջան, ու սկսենք մեր երկարատև դադարից հետո ուղիղ եթերը։ Այսօր բազմաթիվ թեմաներից եմ որոշել խոսել, այնքան երկար չեմ եղել ուղիղ եթերում, որ այսօր որոշել եմ միանգամից ամփոփում անեմ ըստ էության մի քանի կարևոր հարցերի, այո, այդ թվում ընտրությունների վերաբերյալ, որտեղ հարց էին տվել եւ ոչ միայն։ Բարև ձեզ։ Ձեր տված հարցին եմ պատասխանելու անպայման, ընդհանրապես դրանից հետո որոշել եմ այս ընթացքում հարցերի պատասխանելը դարձնեմ սովորական երևույթ, որովհետև շատ դեպքերում այս վերջի շրջանում հատկապես բամբասանքները սկսել են շատանալ։ Ձայնը լավ չի լսվում, եթե լավ չի լսվում, ես եմ երևի կամաց խոսում, կամաց էի խոսում, հիմա բարձրացնեմ անպայման։ Վերջին շրջանում շատ են շատացել են, որ բնական է, որ շատացել են տարբեր խոսակցություններ եւ այլն, որոնց եւս պարտադիր անդրադարձ կլինի։ Սկսենք թերևս, հետո ընթացքում ովքեր կմիանան։ Ուրեմն նախ ամենաառաջինը, որ ընտրել եմ, այս թեման իզուր չեմ ընտրել։ Ուրեմն Երևանը վերածվել է ինչ-որ էքստրեմալ սպորտաձևին ավելի հարիր փողոցներ ունեցող ավտոմեքենային, ինչ-որ էքստրեմալ սպորտաձևին հարիր փողոցներ ունեցող քաղաքի։ Խառնարաններ են, բառից բուն իմաստուն, ոնց որ մի տեղից հրաբուխը ժայթքած լինի, ոնց որ տեղից հրաբուխ ժայթքած լինի, ու այդ փոսը մնացած լինի։ Ուրեմն, սենց բարդակ էս երկրում երբեք չի եղել։ Երբ որ այս քոսոտ ծաղրացուին ընտրում էիք ձեր համար քաղաքապետ տրտինք տալով, իդեպ բազմաթիվ Տարոն Մարգարյանի համար ժամանակի ինտերնետում գնացողներ ու տարբեր բաներով երդվողներ էին այդ գործոյին լծվել։ Այդ որ տենց անում էիք ձեր հացն ուրացած, ձեր ինքնասիրությունն ուրացած եւ այլն, դուք էս ինչ բերեցիք այս քաղաքի գլխից, մտածում եք, որ սենց եք անելու։ 90%-ից մեքենաների ընդհանուր արժեքը $2000-3000 չի անցնում։ Դե դուք թքած ունեք դրա վրա, ձեր ընթացային մասերը 1000-2000-3000 դրամ, այս ժողովրդին էս ինչ ծաղրացուի բերեց, ընդհանրապես քաղաքապետարանում պատկերացնում են, որ իրանք աշխարհի ամենաանասուն քաղաքային իշխանություններն են։ Ես ուրիշ բառեր չեմ գտնում, իդեպ այսօր ես իմ բառապաշարի համար ներողություն եմ խնդրում բոլորից, որովհետև գիտեք, արդեն սովորական ֆորմատով չի լում խոսալ։ Ասենք, անասունը մեղմ է ասած։ Այն վթարները, որ Երևանում տեղի են ունենում։ Գիտեք, քանի մեքենայատեր են, օրինակ Հայկ Մարության, գիտես, քանի մեքենատերեր են, այն շամպայնի բանի մոտի են տրասով են փոսի մեջ ընկնելով ու ակը ծակելով քո տնեցիներին հիշում։ Օրինակ գիտես ինչքան մարդ, հիշում կենտրոնի թաղապետին, իր տնեցիներով, այս կենտրոնի այս վիճակի համար, Մասիվի թաղապետին, Ավանի թաղապետին ընդհանրապես, Ավանի թաղապետը չի թողում, որ իր տեղակալի շտորով իրան շատ շուշուտ են հիշում։ Այս ինչ եք անում այս քաղաքի հետ։ Դուք հասկանում եք, որ այդ վթարները այդ ընթացային մասերի ջարդվելը, ավտոներ կան, որոնք օրը մեջ գնում են, չգիտեմ, ակ ու ռազվալ դզելու, ձեր նման անասունների պատճառով։ Լավ, ի՞նչ է ձեզանից գնում, որ հասկանաք, որ այդ փոսը, գիտեք, որ Երևանում փոսեր կան, օրինակ Զեյթունի այդ Դավիթ անհախտի հատվածում, կա մի հատ փոս այնքան մեծ, որի մեջ բերե Եղևնի էին տնկել են օրը, որ մարդիկ չգան ընկնեն այդ փոսը։ Հələ դուք իսկականից խելագար եք։ Դուք այդ անգործությունը հասկանում եք, որ մի օր ձեր գլխին ջարդվելու է։ Օրինակ Հայկ Մարության, քեզ ինչ է թվում, որ ստեղ այնտեղ խափում ես իբր Նիկոլի հետ վատես, այդպես քֆուրներ ես տալիս բան ես անում Նիկոլին, ու որ մեզ հասնի հատուկ։ Այդ որ Նիկոլին քրվում ես, քեզ թվում է Նիկոլին քրվելով այս փոսերը լցնում ես։ Տղա ջան, դու ես այդ քաղաքի քաղաքապետը։ Այդ պամպերսը դեմքիդ դրած մանգալուց բացի նա պամպերսը բերանիցը թարի կենա նա ինչ է խոսում քո մասին։ Մի հատ տաքսի նստի, պարիկ դիր, դու մեկա սովոր ես տես կերպարանափոխել, էլի։
Պարի գիտի կնոջ կրծքեր դիջ, տենց աշկերտ ներքի նստի մի հատ տաքսի ու Երևանի էսցերից գնա հենցերը։ Կհիշես, կլսես քո մասին նենց բաներ, որ երբեք չէի պատկերացրի, որ կարողա լսես։ Որ դուք շիզոֆրենիկ չեք։ Այդ որ կտրում եք այդ փողոցները, այսքան այսենց խորությամբ բաներ եք կտրում։ Շաբաթներով թողում եք, բայց այդ դրա մասին ոնց է, այդ ինչ է նշանակում։ Այսինքն, գիտեք ինչ են վարորդներն ասում։ Ասում են ավելի լավ է այդ եղևնիների համար փորած փոսերը թողեն։ Քան թե sense կտրեն 20 սանտիմետրանոց ծակեր անեն ու sense բաներով գնա։ Հո դուք հիվանդ չեք հո դուք։ Ես անձամբ իմ մեքենան քշելուց երբ մեքենաս քշում եմ հայք, օրինակ ես քեզ ամենայն պատասխանատվությամբ եմ ասում։ Աշխարհում ինչքան հայոյան գիտես որ դաժե չես էլ լսել, ես քեզ տալիս եմ։ Հենց անձամբ քեզ եմ տալիս, որտեղ դու ես դրա պատասխանատու։ Որտեղ երբ որ Տարոն Մարգարյանը Երևանի քաղաքապետն էր, ես էլ եմ Տարոն Մարգարյանի դեմ պայքարողներից եղել։ Իդեպ շատ կարևոր արձանագրում։ Բայց ես այսօր ամաչում եմ դրա համար, որտեղ Տարոն Մարգարյանը որ Երևանի քաղաքապետն էր, Ավանում զիբիլի հոտ չէր գալիս։ Ավանում ձմեռն էլ է զիբիլի հոտ գալիս, այնքան զիբիլի չեք տանում։ Լավ, այս բարդակի վերջի երբ եք տալ։ Օրինակ երեք թարմ դեպք ասեմ։ Ավտոն կանգնած Գեներալ Սաֆարյան փողոցի վրա Մայթեզրին կանգնացրած մեքենայի երիտասարդները վերևում տենց մեծ sense, չգիտեմ, մի հատ գետի փոսի փախցնելու արդյունքում եկել խփելու ջարդել էին։ Համ իրաց մեքենան, համ այդ մեքենան, որը կայանած էր։ Օրվա մեջ տասնյակը տես դեպքեր են ելնում։ Ուտեղ հավաքված այդ ողջ բազմությունը հիշում էր Հայկ Մարության, քո տնեցիներին ու քեզ առհասարակ։ Հա դուք անասուն չեք։ Լավ ոնց եք պատկերացնում, այս բարդակի վերջը ոնց ալնելու։ Ինչի է պարտավոր քաղաքացի ձեր նման անասուն անմեղ սունակների պատճառով անընդհատ ընկնի ծախսերի տակ։ Էլ էս երկրին ուրիշ ինչ ունեք դուք բերելու։ 5000-ից ավել ընտանիքների սքի մատնեցիք։ Տասնյակ հազարների տներից զրկեցիք։ Հիմա էլ թանկացումները ամեն ինչ այդ սաղ իրար գումարած, հիմա էլ էս Երևանի փոսերը։ Կասկադով անցել ես Հայկ Մարության, այդ պամպերսը ռեխիտ քաշած, կասկադով անցել ես էջ։ Դու գիտես որ կասկադում ունես փոսեր կան, որոնց վրա միանգամից կարելի է մի հատ բարձրահարկ շենքի հիմք դնել։ Գիտես որ կասկադում այդպես փոսեր կան։ Կասկադը Երևանի կենտրոնն է, անմեղ սունակ։ Դու անցել ես օրինակի համար Սարյան փողոցով, Թումանյան փողոցով, անգամ Սայաթ Նովայով, այդ ինչ փոսեր եք փորել։ Չէ լուրջ եմ ասում, էլի։ Տերյան Իսահակյան այո խաչմերուկում։ Հա դուք հասկանում եք որ սա ձեր պատկերացած թուրքական վիլայեթը չի որտեղ որ մարդիկ քաք են չորցնում ու այդ քաքը վառելով տականում ու հաց են թխում Երևանի քաղաքի մայրաքաղաքի կենտրոնում, հա։ Մնում է կանալիզացիան հանեք քաղաքով գնա, վերջում էլ ասեք այդ քաքը որ հելելա ձեր քակածն է, գնացեք չորացեք, վառեք, տակացեք, գազը չի լինելու, որտեղ Հայկ Մարությանը անասուն է։ Ուրեմն օր առաջ էսի վերացնել է պետք։ Ես կասկածում եմ որ դուք այդ կանեք։ Բայց ասում եմ հիշեք, ձեզ փողոցներում ծեծելու, գցելու են այդ փոսի մեջ։ Օրինակ Հայկ քեզ դու վախկոտ տղա ես, մենք սաղը սետ գիտենք։ Ցրան վերգո ես։ Այն որ լսում ես միտեղ թոքաբորբ կա տարածված, օթանավով գնում եք, օթանավից իջնում ես, դու արդեն թոքաբորբով հոսպիտալացվում ես։ Այդ տիպի ներշնչող ես։ Քեզ բերելու եմ մի օր, ես անձամբ, լես քաղաքապետ թե չլնես։ Մի հատ մեծ դες փոսփոր եմ ասֆալտի կողը, գցեմ մեջը, որ վախից մեռնես։ Ու հիվանդ չեք դու կարա։ Այս քաղաքը երբևէ այդ հանցավոր նախկին թալանչի, կեղծարար, մարդակեր, կանիբալիստ իշխանությունների օրոք դուք տեսել եք որ ասես բան լինի։ Գնացեք Տարոն Մարգարյանի ոտերը պաչեք։ Վերջում էլ 1000 անգամ ներողություն խնդրեք, որ իրան մի հատ ավել բան եք ասել։ Դուք չհասկացաք էս ինչ է ձեզ ընդհանրապես վստահվել։ Այդ այսպես պետք է լինի, որ ես հայվան ոչխարները հասկանան, որ այ սրանց ընտրելով դուք ձեր գլխին մեծ փորձանք եք բերում։ Ընտրեցիք, բերեցիք։ Ուղղակի վատն է որ սաղս ենք վայելում ճակերտավոր ձեր բերացի հետևանքները։ Թե բայց ես Նիկոլին արդեն քրվում եմ, ինձ բան մի ասեք։ Քաք ես ուտում Նիկոլին քրվում ես։ Նիկոլին քրվողեր չընտրվեր, չգնայր նստեիր միտեղ, որը քոնը չի, ողորմելի։ Մահվան գազելներից ու ավտոբուսներից էի խոսում։ Ես քաղաքային տրանսպորտի վիճակն ի՞նչ է։ Էսի ինչ վիճակ է։ Դու Բաղրամյան փողոցով անցել ես։ Դու տեսել ես այդ վթարների, այդ ամեն ինչի կա։ Դու տեսել ես շենքերի շքամուտքերի վիճակը։
Նորից եմ կրկնում, Ավան թաղամասը ոնց որ վերածված լինի, այն ֆրանսիական մի հատ ֆիլմ կար, չեսին որ երրորդ թաղամաս էր կոչվում, որ գետոյի նման ինչ-որ տեղ էր։ Արա զիբիլը ձմերով չի գալիս տանեք, արա։ Պլյուս դրան սանիտեկին լարեցիք, հեսա սանիտեկը կհագցնի, էլի մեր ջեբից մենք կտանք ձեր արած անմեղսունակության հետևանքները։ Էլ դուք ինչ եք կարում անեք։ Թափարող շներին եք բան վերել։ Այդ շները գազացած հարցակվում են, բան են ուտում, ոչխարի հոտ են ուտում, հղի ոչխարների հոտ։ Հոտ են հոշոտում։ Շների նկատմամբ ագրեսիա սարքեցիք, ամեն երրորդ մարդը մտածում է հայո 13-րդ թաղամաս, ճիշտ է, մորֆը հիշեց։ Բանը շների նկատմամբ դեցեք այն մարդիկ որտեղ շուն են դնում, քարը վերցնում հանկարծ իրենց վրա չհարցակվեն, այդ կենդանիներ են։ Շուն մանտվողների վրա հարցակվում են ոհմակ։ Որտեղ դուք մի բան կա, որ դուք կարակ անեք այս քաղաքում։ Ինչ կարակ անեք։ Երդվում եք, որ օպերայի սաղ կաֆեները քանդելու եք, այ անմեղսունակի իմպոտենտներ են, Վիկտորն էլ հետը։ Ինչը քանդեցիք, մի հատ ջազվ եք քանդեցիք, քաշվեցիք Միկո։ Ինչ եք դուք արել։ Լուրջ, ես ձեզ լուրջ, ինչ մի բան եք արել, որի մասի կարելի է խոսալ։ Այն Ավանի թաղապետարանում կոֆեի ապարատ եք դրել։ Ինչ եք արել։ Այն Ավետ Պողոսյանը ինչ է մեծ որ խոսում է, ինչքան ուզեմ կտամ, պարքեբա վճարի, ինչ ուզեմ կանեմ։ Վերջը դուք գոնե դուք այս քաղաքի տղա եք, դուք կարգին հայկո չեք, մորքուր չեք։ Դուք հիմար եք կարա։ Դուք ո՞նց եք պատկերացնում ձեր ասածների վաղը մյուս օրը պատասխանը ո՞նց եք տալու։ Այս քաղաքով քայլելը դարել է վտանգավոր, այս քաղաքով վարելը դարել է վտանգավոր, այս քաղաքով իրիկուն երեխու հետ դուրս գալը դարել է վտանգավոր։ Ու այսքանից հետո հələ դուք մի հատ էլ բան են անում, են կապիտուլյան վիժվածքն ասում է, մենք իշխանություն ենք, որի օրոք ավտո ճանապարհներ են կառուցվել։ Այ գեղցի։ Այ 5000 երեխու արյան վաճառական վիժվածք։ Հələ մի դուրս արի Երևանով քայլի, չնայած Երևանով քայլելուց դու հազարավոր ոստիկաններով ես քայլում վաղուց, այդ փոսերը կարող է չնկատել, մեջնել են գնես չես ջոգին, ես վախեցած ես քայլում։ Այդ բրոնեժիլետը հանի մա դες Երևանի քաղաք փողոցներով քայլի։ Մի հատ նոսովորական ավտոմեքենա նստու այդ ավտոմեքենայով անցի։ Գնա մի հատ մասիվ։ Մի հատ գնա Զեյթունով անցի, այն բանը Եղևնու փոսը նայի։ Հələ մի հատ գնա Մալացիայի կողմ։ Ծովակալի սակավից բռնած ավիրած արել այդ փողոցները։ Իշխանությունը, որը բան է, ավտոճանապարհներ է սարքում, իշխանությունը, որը քաք է կերել, ուտում եւ ուտելու է։ Այս վիճակի համար կներեք, այս վիճակի համար պատասխան եք տալու նաեւ այս վիճակի համար։ Ձեզ չթվա, որ իշխանությունից ռադվելու եք, գնալու եք, ձեզ ներելու են։ Հələ Հայկ Մանուկյանը պիտի գա պատասխան տա, այս ասֆալտը ինչի չէր անում, կամ որ անում էր այդ այսքան փոսերը, որ փորում էր, այս քառակուսի, լատկա, այդ լատկա փորած փողոցները։ Ինչի էին մի շաբաթ մնում բան, ոնց որ մինի պոլյա լինի, արա։ Գնացեք հələ Ավանով անցեք մի հատ, Մասիմով անցեք, չէ, շատ բան չեմ ասում։ Կենտրոն, քաղաքի կենտրոնը։ Սայաթնովայից բռնած փոսեր ու փոսեր։ Դարել եք, չգիտեմ, մնում է բան անեք, փողոցում բաներով են, բմբուլներով ու են նիզակներով մարդիկ տկլոր մանգան ու վсё, լրիվ նորմալ է։ Մեկ է բան անեն, կրակ անեն բաների մեջտեղ այդ խաշմերուկների մոտ, այս վեդրոյի մեջ ու տականան մարդիկ գողություններ ան։ Շիզոֆրենիկ չեք դուք։ Այս վիճակը վերացրեք ինչքան կարաք շուտ։ Ասում եմ, ես ամեն փոս եմ գնելուց Հայկ Մանուկյան, քեզ ու քո բոլոր քո մասին մտածողներին հիշում եմ։ Խեղդել գլուխները թավակեք, ու դուք հիմար չեք իսկականից։ Նիուժել ես մի քանի 100 կիլոմետր քանդված ասֆալտ անհնար է սարքել։ Չեք սարքում ավելանում է։ Ավելանում ամեն անգամ այդտեղ անձրևը լցվում է, ես իմ չիմացող հալով, ես այտենց բաներից այդքան հեռու մոտիկ մարդ չեմ, հեռու մարդ եմ։ Ես իմ չիմացող հալով գիտեմ, որ եթե փոսը այսքան է, մեջը ջուր է լցվում, այդ փոսը ժամանակին չի փակում, այդ փոսը մեծանում եւ խորանում է։ Այո դուք вообще ապուշ եք, այո դուք չեք հասկանում, որ այդ վիճակը դրանից է։ Կոնկրետ մենք ստեղել է անիշխանություն դարել։ Ու այս անիշխանության բանը միֆն է, էլի իշխանությունը ճանապարհներ է սարքում։ Իշխանությունը 72% ճանապարհ ու բնակավայր տվեց։ Եղած է քանդում արա։ Ու այսքանից հետո մի հատ էլ դուք խոսում եք իշխանություն, մի հատ էլ այնտեղ ինչ-որ
Բորենիներ կասես չախտա ձև կենթանիներ կան, ֆուրջներ չէ կինա թե տղամարդ շումը բոսյակներ կան, մատե քաղաքային իշխանությունները իբր ընդդիմություն են, բան, եկամարդ եք, հերեք մատես փոսեր են եք, գլուխները փոխեք այդ փոսի մեջ, որ հասկացեք։ Այս վարորդների մասին մտածում, դե շում է վարորդի ինքեր ՀԿ կար, բան են որ բոլորը դառան այս իշխանությունների կծորդ, այդքի ձենները դուրս չի գալի տղեկ։ Այդ դուք вообще չեք մտածում, թե ձեզ դզում է այս քաղաքը, թե ամեն մեկը տենց ՀԿ եք բացել, ինչ-որ ՀԿ-ն բացելով հանդերձ մի հատ էլ ավտոպայստամասերի խանութ եք բացել, ձեզ ձեռա տալի, որ օրը մեջ մարդիկ ավտոպայստամաս են գալի փոխում ու օրը մեջ վթարներ անում։ Մի խոսքով այս վիճակը ուղղակի անհասկանալի է, անթույլատրելի է ու նաև ասեմ ձեզ շատ կարևոր մի բան։ Սրանց իրական իշխանության մի մասն է էլի կազմում։ Էս են սրանք, այս ողորմելիները էս են։ Թափառող շներ, փոսեր, կեղտոտ բակեր, թունավոր կոյուղիներ, որոնք լուբոյ վարկյան պայթում են, մեկը ջողմս քաքալողում փողոցով, այն որ դի գոնե մի քիչ շուտ են սարքում։ Ու այսքանով հանդերձ այս իշխանությունները վերջի 3 ամսվա ընթացքում ըստ քաղաքայինից դուրս կան, որտեղ իրոք ներվա պետք ստեղ դիմանալու ու լուրջ եմ ասում, ամեն անգամ ես մեքենա քշելուց մի լավ հիշում եմ, ու ես շատ այս վերջերս ընդհանրապես աշխատում եմ աղջիկ չնստի իմ ավտոն, որովհետև ես չեմ կարողանում այս փողոցների այս ամեն ինչը հասկանալով ու հայոյանք չտալով քշել են։ Կամ աշխատում տաքսիով գնամ, ու տաքսիով գնամ, տաքսու վարորդը այնքան կֆուրա տալիս Հայկ Մարությանին ու իր շրջապատին, որ ասելու չի։ Մի խոսքով, անցնենք մի քիչ ավելի այլ թեմաներ, ուրեմն վերջի 2 ամիսա, արդեն մայիսքին 2 չէ, արդեն համարյա 3 ամիսա, հունվարից սկսած այս մարդկանց հիմնական խոսակցությունը թուրքերին ներելն է։ Ոչ թե ներելն է թուրքերին, այլ թուրքերի հետ բարեկամություն անելն է, այսինքն ներեցինք պրծանք հիմա բարեկամություն եւ այլն։ Գիտեք, իմ մոտ տպավորությունն է, որ այս մարդիկ ինչ որ մի X պահի, օրինակ Նիկոլ Փաշինյանը իր ընտանիքով, չգիտեմ, այնտեղ են իր գրպանային падգամավորներ ավելի շուտ ուսապարկել իրանց ընտանիքներ, բոլորով sense հանելու են թուրքական հատուկ ծառայությունների ուդոները ու ասեն տղեկ ջան, տեսեք խափում էինք, մենք արդեն տեսեք, բա խափեցինք, մենք թուրքական գործակալներ ենք պաշտոնապես, էս ալնելու։ Ուրեմն այս ապրիլի 24-ի ընթառաջ այս տականքները, այս այն պահն է, որ բառիս բունի մաստով մոտենում է ժամանակը, երբ որ շատ մոտ է, ինչպես Սուրեն Սարգսյանն է ասում, ամերիկագետ, շատ մոտ է պահը, որ Ամերիկայի նախագահը վարչակազմը, այս վարչակազմը ընդունի հայոց ցեղասպանությունը։ Հասկանում եք, մենք 30 տարի մեր պետության, գոյության, մինչև այդ պայքարի, այդ գոյության համար մղված պայքարի ընթացքում հիմնական կետերից մեկը ցեղասպանության, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը երբեք այսքան մոտ չի եղել։ Ու հիմա, որ այսքան մոտ է, այս մարդիկ մեկը մեկի հետևից Լենա Նազարյանով, այն բանը են ինչ են Արմեն Գրիգորյանով, էլ Լիլիթ Մակունցով սկսել են խոսալ, որ հասկանում եք ինչ է եղել, մենք բարեկամություն կանենք, բայց ինչի չանենք, որ բարեկամություն։ Իսկ միգուցե Թուրքիան հիմա այլ են, Աղազարյան Հովիկով են, Քաչան Դեբիլով։ Այս բոլորով լծվել են մի գործի, կարճ ասած ասում են հետևյալը, հարգելի Ամերիկայի Միացյալ Նահանգների վարչակազմ։ Խես խանգարում մեր ու մեր բարեկամ թուրքերի հարաբերություններին։ Եթե Թուրքիան տեսնում է, որ Հայաստանում քաղաքական բարձր էշելոնների մակարդակով գոյություն ունի թուրքերի նկատմամբ ներողամտության կամ ավելին բարեկամություն անելու հնարավորության քննարկում անգամ, ոչ թե հստակ արձանագրում, որոյան միջամտանի չի եղել, որ բարձր Ամերիկայի Միացյալ Նահանգների վարչակազմը պետք է սկսի մտածել, ասենք իր համար է դրա հարմարավետության մասին։ Ու պատկերացրեք Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահն ընդունում է ցեղասպանությունը, մեկ էլ այս վիժվածքները դուրս են գալիս ու սկսում են կռվել դրա համար։ Իբր ինչ էիք ուզում, որ ինչի խառնվեցիք մեր բարեկամների ու մեր միջև հարաբերությունների։ Այսինքն հայ համայնքը, որը այդքան տարիներ, իդեպ այդ հայ համայնքին է վերաբերում, հատկապես լոսահայերին է վերաբերում։ Իմ այս հարցս, այդ որ Նիկոլի ոտի բութմատը քիչ ամնում, չգիտեմ, տանեք ձեր տուն, դնեք ձեր բարձի տակ, այդ որ այդ 5000 երեխեքի վրա թքած ունեք, այդ որ հայրենիքի վրա թքած ունեք, բա ձեր ցեղասպանությունը, այդ ձեր միակ բրենդն է, Մասիսը եւ այլն, որ
տուն եք գալի վարձում Մասիսը երևա, տուն եք առնում Մասիսը երևա։ Չգիտեմ Մասիսի արևով երթում եք, բայց Նիկոլի համապատասխան վայրից դուրս չեք գալիս։ Հələ դուք ասելու բան չունեք սրանց, թե դա է ձեր համար նորմալ։ Չնայած այս ամեն ինչի, չնայած այդ լոսահայ քիսոների եւ մնացածների հայ համայնքն է շատ լուրջ գործ անում այնտեղ այդ ցեղասպանության ընդունման համար, իսկ սրանք անում են հակառակը։ Եվ եթե անգամ լինի ցեղասպանության ընդունման, այսպես ասեմ, ակտ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի կողմից, դա լինելու է հեճուկս այս իշխանությունների։ Այս իշխանությունները ոչինչ չեն արել եւ չեն անելու, որպեսզի Հայաստանի պետական շահերը առաջնահերթություն լինեն Հայաստանի իրենց իշխանության օրոք իշխանությունների համար։ Սրանք միշտ անելու են հակառակը, արել են ու անելու են հակառակը։ Եվ հետևաբար իմ համար նվազագույն նորից եմ գտնում անհասկանալի է Ամերիկայի հայ համայնքի այդ պահվածքը, վերաբերմունքը, չգիտեմ, դուք ինչ եք մտածում, вообще դուք կաք թե չէ, Արարատը դուք հասկանում եք Մասիսը, Արարատը, էլ չեք կարող գաք հերվից նայեք, բան sense, չգիտեմ։ Ու մի բան էլ, երեք շատ փայլուն ձևակերպում տվեց իմ ընկերներից մյուսը, Նարեկ Մալյան, շատ լավ ձևակերպում տվեց, որը իմ համար նորից եմ կրկնում, sense մի ուղիղ հաստ գիծ է շատ, որը չեմ կարող չտենամ, էլի։ Լավ, թուրքերի հետ ուզում եք բարիշեք։ 5000 զոհներ ձեզ խանգարում բարիշելու համար։ Այսինքն այդ 5000 հոգին, որին տարակ սպանեցիք, մատաղարեցիք թուրքական զենքերի տակ, բայրակտարը երևի թե բան չէր, ռուսական չէր, էլի թուրքական էր։ Այդ բայրակտարների ու մնացած թուրքական հրթիռների ու սպեցնազի տակ, որ տարակ վարի տվեցիք այդ երեխեքին։ Ինչի միջև այդ խաղաղության ու բարեկամության մասին չէիք խոսում։ Ինչն էր ձեզ խանգարում։ Եթե դուք կարայիք Թուրքիի հետ բարեկամանայիք ու Թուրքիան լրիվ ուրիշ Թուրքիա լիներ, ինչի այդ երեխեքը զոհվեցին թուրքական զենքից ու թուրքական սպեցնազի մասնակցությունից, ով կարող է ինձ բացատրի։ Այդ երեխեքի ծնողները, որոնք զարմանալիորեն, չգիտեմ, կամ լուր են, կամ շատ քչերն են խոսում, դե իրենց վիշտը շատ մեծ է, որը չես կարող մեղադրել ոչ մի հարցով, բայց դե ինչ են մտածում։ Այսինքն իրենց երեխաները զոհվեցին, որ Լենա Նազարյանը, Օմեգա Միրզոյանը, Նիկոլ Փաշինյանը եւ մնացած վիժվածքները խոսեն Թուրքիայի հետ բարեկամությունից։ Եթե կարելի էր բարեկամություն անել թուրքերի հետ հիմա, ինչի չէր կարելի անել մի տարի առաջ։ Ինչի մի տարի առաջ նրանք այդ բարեկամության մասին չէին խոսում։ Ինչի մի տարի առաջ նրանք 5000 զոհի հեռանկարը չէին տեսնում։ Թե այդ 5000 հոգուն մորթեցին, որ իրենց չասեն, որ իրենք թուրքերի հետ հենց սկզբից ուզում էին բարեկամություն անեին, Արցախն էլ հանձնեին։ Ու ոնց եք դուք այս մի բերի տակից դուրս գալու։ Ինչի միջև, եթե կարելի էր իրենց հետ բարեկամություն, եթե կարելի էր իրենց ուրիշ հայացքով նայել, ինչպես դուք եք ասում։ Ինչի դուք միջև պատերազմը ուրիշ հայացքով չնայեցիք։ Իսկ միգուցե ուրիշ հայացքով միջև պատերազմը նայելու դեպքում չլիներ պատերազմը։ Իսկ եթե պատերազմը չլիներ, միգուցե մենք ավելի քիչ կկորցնեինք հողային առումով եւ ընդհանրապես զոհ չէինք ունենա։ Իսկ այդ դեպքում բարեկամություն, իսկ դրանից հետո ինչպես կարող եք բարեկամություն։ Օրինակ ոնց կարելի է Թուրքիայի նայել ուրիշ աչքերով այսքանից հետո։ Ոնց է ձեր սիրտը տանում։ Ես որ իշխանության չեմ եղել, այդ ժամանակ, երբ որ այդ դավադրությունն արվել է։ Ես չեմ պատկերացնում, որ եթե որևէ օր իշխանության լինեմ, իմ դիրքորոշումը թուրքերի հետ կապված ոնց կլինի, ես երեխեքին հիշելուց։ Դուք որ ուղղակի կրում եք այդ պատասխանատվությունը, որ ուղղակի ձեր ուսերին է այդ երեխեքի զոհվելու բոլոր դրվագները ու թուրքական զենքերից զոհվելու դրվագները։ Դուք ոնց եք պատկերացնում։ Ոնց եք, ինչ խղճով եք ուզում թուրքերի հետ բարեկամություն անեք։ Լուրջ եմ հարցնում։ Խոսքս Նիկոլին չի վերաբերում, խոսքս Լենային չի վերաբերում, Մակոնց Լիլիթին չի վերաբերում, իրաց դեպքում ամեն ինչ պարզ է։ Խոսքս վերաբերում է այն մարդկանց, որոնք որ այդ իշխանության մեջ ինչ-որ բան ունեն, հա, այն Պետրուշկա արտգործնախարարին։ Ոնց է ձեր սիրտը տանում։ Երբ մի ընկերոջ հետ ծանոթացանք, որը ակտիվ քաղաքացի էր, ասում էր Եռաբլուրում ենք ապրում, Եռաբլուրին մոտ ենք ապրում։ Ասում էր նարեկ ջան, գիշերը որ բանը ավտոների ձենը կտրվում է, Եռաբլուրի այդ դրոշների առատությունից
Մեր տունը դրոշների ձենն են ցալը ոնց որ այդ տղեկը սաղ մեր տունը նստածելն է։ Ոնց է ձեր խիղճը տանում ես անեք։ Լավ։ Թքած ունեիք այդ մարդկանց ընտանիքների վրա, այդ երեխեքի վրա էլ թքած ունեիք, տարակ կոտորեցիք։ Տարակ կոտորեցիք դա փաստ է։ Բաղ դրա համար կդատվեք վստահ եմ։ Բայց մենք այդ երեխեքին հետ չենք բերելու։ Լավ, այդքանից հետո ոնց է ձեր խիղճը տանում, այդ երեխեքին սպանողների մասին է տենց խոսալ։ Այսինքն ինչ երակավա երաբլուրն է մի օր փակեք։ Որոշեք որ երաբլուրը մեզ պետք չի ընդհանրապես։ Վրան գրունտ անեք գնա։ Մի քանի ծնողի կառնեք, կգան շուխուր կանեն, բան կանեն, կասեն ճիշտ անում ինչ է եւ այլն եւ այլն։ Որ թուրքերը հանկարծ չներվեն։ Կարող է մի օր էլ ծիծեռնակաբերդը քանդեք ընդհանրապես, որոշեք որ էլ էլ մեզ պետք չի։ Ոնց որ բուհերի շենքերը մեզ պետք չի։ Լավ դուք ինչ որ կետ ունեք, որից այն կողմ չեք կարա գնաք, թե չունեք այդ կետը։ Այ Լիլիթ Մակոնց, օրինակ ես քեզ եմ դիմում։ Մենք իրար այդ ժամանակին իդեպ 2018-ի մինչև փետրվար իրար հետ բավականին լուրջ պլաններով ծրագիր էինք անում։ Լիլիթ դու չես ամաչում։ Անկեղծ դու ո՞նց ես ապրում։ Գիշեր որ գլուխդ դնում ես բարձին, այդ երեխեքը քեզ յուր չեն գալիս։ Բայրակտարների տակ մնացած երեխեքը։ Լավ, ո՞նց եղավ որ դուք այսքան արժեզրկեցիք ձեր եսը, ձեր մարդ տեսակը։ Էլ Արմեն Գրիգորյանի մասին ասելու բան չկա։ Արմեն Գրիգորյանը հին վիժված կա այդ բարի այդ բուն իմաստով։ Տենց էլ մնալու է, տենց էլ մեռնելու է։ Մի գնա սեռափող կլինի կապրի ուրիշ երկրում օրինակ։ Լավ, ո՞նց է ձեր մեջ вообще մարդ կա, որը որ այս ամեն ինչի բարոյական կողմը չի կարող անտեսի։ Մարդ կա, որը որ ասում է օրինակ, այ ես ունեմ բարոյականության X մակարդակ։ Ես այդ X մակարդակից չեմ ուզում ավել ներքևի իջնել։ Ունեք դուք տենց բան, այդ հասկացողությունը կա ձեր մեջ թե չէ։ Ես որ սկսում եմ պատկերացնել երրաբլուրը, իդեպ շատ քիչ եմ գնացել վերջի անգամ, որտեղ վերջի անգամ գնալուց հետո ավոր ճնշումս բարձրացել է, ու ես այդ չեմ կարող այդ տանել։ Լավ, դուք դրա ուղղակի պատասխան ունեք, Լիլի, դու նաև պատասխանատու ես այդ 5000 երեխեքի մազովելու համար, կոտորվելու համար։ Որտեղ դու ես իշխանության մաս ես կազմում։ Լավ, նիուժելի մեղքի զգացում ձեր մեջ չկա։ Ոնց է թուրքերի հետ բարեկամության մասին այդպես լիքը բերանով խոսում։ Եթե անգամ աշխարհաքաղաքական շահի ինչ որ նոր պատկերացումներ ունեք, եթե անգամ դուք ուզում եք Թուրքիայի հետ ռազմավարական դաշնակցության գնաք, դուք ձեր համար բալավ այս զոհերը գոնե ձեզ չեն կանգնացնում։ Այդ երրաբլուրի դրոշների ձայնը դուք լսել եք։ Քանի հոգի տա լսել։ Նիկոլ հետո գնացել եք երրաբլուրը գրավելու։ Այդ ժամանակ ոչ մեկը չեք լսել, որտեղ սաղդ գոռում եք Նիկոլ Վարչապետ։ Մի օր Լիլիթ վեր կաց տնեցիներից մեկի հետ, որ կարողանան քեզ ուշքի բերել։ Իրիկունով առանց որևէ ծառայողական մեքենայի։ Նա տաքսի վերցրու, մեկը քեզ ոչ մեկ չի ճանաչում։ Կարաս բերել տնես ավելին вообще չեն ճանաչի։ Ու գնա երրաբլուր։ Գնա երրաբլուր, կողքը կանգնի լսի այդ դրոշակների ձեները, որը քամին շարժում։ Այդ ամեն մի դրոշակը մի ընտանիքի ճրակ էր, որին տարակ ու մատաղ արեցիք։ Դուք թուրքերի առաջ, լավ իմանալով, որ այդ երեխեքը մեռնելու են, դուք տարակ բոլորին այդ մեռնելու բերան։ Բոլորին, բաց օդի տակ գումարտակ կանգնացրեցիք ու մորթեցիք այդ երեխեքին։ Ամեն մի դրոշը մի ընտանիք է։ Դուք դա արեցիք, ու հիմա գետինը չեք մտնում։ Թուրքական զենքի ու սպեստազի մասին խոսում էիք, թուրքական ապրանքները չակերտավոր արգելեցիք, մի հատ մեծ վայնած, հիմա թուրքերը մեր բարեկամն են դառնում։ Բալավ, եթե մեջներ հավատացյալ կա, հանդերձյալ կյանքին հավատացող մարդ կա, ո՞նց եք պատկերացնում ձեր վերջի հանգրվանը ոնց ալնելու։ Ձեր գերեզմանները պղծելու են։ Այն մարդիկ, որոնց երեխեքի արյունով ձեր ձեռները լվացիք, քիչ է։ Մի հատ էլ այդ երեխեքի արյունը հանողների հետ հիմա բարեկամություն եք քարոզում։ Ու ապրիլի 24-ի նախաշեմի։ Ես չեմ հասկանում։ Լուրջ եմ ասում, ինչ-որ մի պահ կար, ես մտածում էի ձեզ սատկացնելը պետք չի։ Հետո եկա մի պահ, ես մտածում էի, որ ձեզ պետքա սատկացնել ու հրապարակային, ու ոչ թե մի կերակոցով, այդ ձեզ շատ կլինի։ Հիմա ես չեմ հասկանում, ձեզ ինչ կարելի է անել, որ այս ժողովուրդը ձեր այդ իրա համար համարի, որ անցած է, լավ, սիրտս, այմոր ասում սիրտս հանգստացավ, ասում են։
ինչ պետք է ձեզ անել, ինչ կարելի է ձեզ անել։ Դուք ես ինչքան եք իջնում։ Դուք ինչքան իջնում եք, այնքան փոքրացնում եք ձեր ապագայում էգզիստենցիալ անվտանգության օղակը։ Այսինքն նեղացնում եք եւ վերջում չի լինելու այդ օղակը։ Խեղդվելու եք ձեր իսկ նեղացած օղակի մեջ։ Ու մի հատ էլ Թուրքիին թշնամին ինչ-որ ֆլեշ մոբա սկսել, ինչ-որ մարդիկ են ծնվել, որոնք չեն ծնվել, այսինքն մարդիկ են սկսել խոսալ, որ ինչ-որ փիլիսոփայական կետեր են բերում իմ թշնամին եւ այլն։ Ժողովուրդ ջան, մենք ուզենք Թուրքը մեզ թշնամի է դիտարկում։ 15 թվին Թուրքը մեզ կոտորեց Տերզորի անապատում, 1.5 միլիոն մարդու գլուխ կտրեց, ընդամենը դրանից մի դար հետո 20 թվականին նույն ձևով Թուրքը մեր 5000 տղերքին կոտորեց նույն ձևով։ Միայն մի տարբերությամբ, որ այդ տղերքին իրենց գործակալներ ուղարկել, սարքել թիրախ, որ այդ տղերքին հեշտ կրակե, այն դեպքում մի քիչ այլ էր եղել։ Դուք ես ուղղակի չեմ կարող ընկալեմ, չեմ ուզում հասկանալ։ Թուրքը մենք ուզենք մեզ թշնամի է ընկալում։ Մեկը Թուրքին համարեք թշնամի, մեկը ձեր եսին համարեք թշնամի, մեկը ձեր կեսին համարեք թշնամի, չգիտեմ ինչ-որ հոգևոր արժեքներ, ինչ-որ բարձր փիլիսոփայություն, չգիտեմ Կանտ, Հեգել, բերեք, ցիտեք, մցրեք, ինչ-որ նոր ռուսո դառնալու հայտ ներկայացրեք լուրջ դեմքով։ Այդ ամեն ինչը առ ոչինչ, այդ փիլիսոփայությունը, այս վաղուց այդ փիլիսոփայությունից դուրս եմ եկել, եթե մագիստրատուրայից ավարտին արդեն այս փիլիսոփայությունը չէր հետաքրքրում։ Չնայած բավականին լավ տիրապետում եմ ու շարունակ կարող եմ խոսել ու այդ նույն դեմագոգիկ հայտարարություններով ու լուրջ դեմքի արտահայտությունով բանալ։ Թուրքն է մեզ ընտրել իրան թշնամի, ու Թուրքի տարբերություն մեզ իրան թշնամի ընտրել է ու ոչնչացնում, ասել Վանոս Իրադեղյանին, որ մեկին հայտարարում եք թշնամի, դի ոչնչացնեք։ Ի տարբերություն մեզ Թուրքը մեզ հրճակել է թշնամի ու ոչնչացնում է։ Բաղ որ Սյունիքը վերցնել, էլի Թուրքն է վերցնելու։ Ու այսօր մեր լրության համար է վերցնելու։ Հիմա հայտարարեք լրությանը թշնամի թե ում։ Թուրքը իմ թշնամին չի։ Թուրքը ես եմ Թուրքի թշնամին։ Ու եթե չեմ ընկալում, որ ես Թուրքի թշնամին եմ, հետևաբար Թուրքին պետքա հնարավորինս շատ վնաս տալու համար հավաքել ամենաբարձր, այսպես ասած, ռեսուրսները ու դնել դրա տակ, որ պատրաստ լինենք թուրքական հակազդեցության, հարձակման դեպքում հակազդեցության, ինչ ասեմ, եկեք խոսանք, եկեք ամեն մեկը սրճակենք, Թուրքն այն թշնամին չէ, Թուրքը չի իմ թշնամին, չէ իմ թշնամին իմ չգիտեմ, ձախ թևն է, ինչ է իմ թշնամին իմ աջ թևն է, իմ թշնամին իմ կոկորդն է, չգիտեմ։ Այդ փիլիսոփայական մանրու միջին այդ ժանգլյորությունները կարանք պահենք վաղը մյուս օրը դասագրքերում հայտնվելու համար։ Այսպես թե այնպես հայտնվելու եք դասագրքերում որպես ամենաանթասիբ ժողովուրդ այս հատվածում գոնե։ Այսքանը ամենայն դեպս թուրքերի մասով ու իմ համար ու ասեմ ձեզ, այս նույն վիճակը բանի մասով, Սփյուռքի մասով, այս նույն վիճակը Ռուսաստանում։ Ուրեմն ես Ռուսաստանում ձեզ անկեղծ ասեմ, ու քանի որ երկար ժամանակ լայվ չեմ մտել, այսօր չարաշահելու եմ ժամանակը, հենց որ պատրաստվեք։ Ես Ռուսաստանում ունեմ ընկերներ բոլոր շերտերից։ Ունեմ ընկերներ միջին շերտի, հայ իհարկե։ Ունեմ ընկերներ բավականին լուրջ ու ծանրակշիռ մարդիկ, որ իդեպ որոնցից շատերը Ռուսաստանում են հայտնվել ստիպված։ Հա? Ունեմ ընկերներ խանութ ունեցողներ, ունեմ ընկերներ առաքիչներ, ամենայն անկեղծությամբ եմ ասում։ Ուրեմն այդ բոլորը իրարից տարբեր են իրանց կշիռով, էլի։ Ամեն մեկը ինչ-որ մի գործողությամբ, ինչ-որ իր ունեցած հնարավորություններով խիստ տարբեր են, սարեր ու ձորեր են։ Բայց բոլորը ունեն մի ընդհանուր, բոլորի հետ խոսալուց ես մի հատ մեսեջ եմ ստանում։ Ասում են ախպեր, գիտես ինչ ամոթ է այս ադրբեջանցիներին տենալը, Մոսկվայի փողոցներում, Վոլգոգրադի փողոցներում, չգիտեմ, Պետերբուրգում, այնկոմ, բոլոր տեղերում։ Ասում եմ ինչի։ Ասում դուք հասկանում ես, ասում եմ, մեզ գիտես ոնց են նայում, ոնց ասեմ, վերջի բոմբեստո էս չէ կարա, էս չէ կերակ Ղարաբաղը, բիզիմդիր, ոնց որ ասում են, հա։ Այդ տղեկը բոլորը նվաստացած են։
Ամեն մեկ իր չափով։ Դե մարդիկ ովքեր ավելի ծանրակշիռ տղերք են, խնդրեմ չունեն, elə թող մեկը փորձվի։ Մարդիկ, որոնք միջին են, ես մարդ գիտեմ, որը աշխատում է տոնավաճառում, ասում է գետինն եմ մտնում, հեսա գարունը բացվի, ես ոնց եմ գնալու կանգնեմ կողքից բանը ադրբեջանցիներ, միշտ մենք ենք իրանց վերևից նայում։ Ռեստորաններում Ռուսաստանում ադրբեջանցիները իմանում են հայկը, մի հատ Նիկոլի Կենասն են հրապարակային խմում ու ասում են Ղարաբաղ բիզիմդիր, անասուններ։ Էսա Ռուսաստանում կատարվում։ Հայերը գետինը մտածեն, ում եկել եք պարզվում, հա, ոչ որ հայ իրավաբանների ասոցիացիայից, Շահեն, չգիտեմ, ազգանունը, արդեն չեմ հիշում, այդ տղան ինչ-որ հանդիպում է կազմակերպել, որտեղ իբր հայ իրավաբանները հանդիպում են Բարևազուրկի հետ, ինչպես ասում է Ռուբեն Մելիքյանը, Շահեն Պետրոսյան, այո։ Ինչ-որ հանդիպում է կազմակերպել, որտեղ այդ հանդիպման մեջ իդեպ շատ հետաքրքիր ձևով հարցերը նախապես գրված են եղել, Շահեն Պետրոսյան։ Հարցերը գրված են եղել, ով ինչ հարց պետք է տա, օրինակի համար միտեղ եթե ես գնամ ինձ ասեն դու ես հարցը պետք է տաս սրանից են կոմ ոչ մի բան, ես այդ ինձ հրավիրողին կարող է վիրավորեմ, որտեղ ես անասուն չեմ, իդեպ շատ կարևոր բան ասեմ, կարող է հայ այդ շատերի համար զարմանալի լինի, որտեղ իրենց համար դա նորմալ է, իմ համար դա անասունի հետ վերաբերմունքին հավասարազոր բան է։ Շահենը ուրեմն ըստ մեդիապորտում նաև հայտնված լուրերի ինչ-որ չաթում հրահանգավորում է, որ այդ հարցերից են կողմ չենք անցնելու, այդ հարցերը ամբողջությամբ պայմանավորված են վարչապետի հետ, պարոն վարչապետը մի խոսքով եւ այլն, վերջում ինքը իհարկե չի գալիս, ասում են ինչպես ամաչելով, որ նման բան է կազմակերպել, ես քիչ է հետաքրքրում։ Ուրեմն այս մարդիկ գնում են ու այդ 40 հոգանոց ցուցակով, այնտեղ այդ 40 հոգուց բազմաթիվ մարդիկ սկսեցին հետո գրել, ուսա գետինը մտնելու բան է, ես քեսից դուրս եմ եկել, ես ընդհանրապես չեմ գնացել եւ այլն, դա բառը ցուցակի մեջ կան մարդիկ, որոնց կարելի է իրոք ոչ թե կարելի է այլն պետք է տարանջատել այն մնացածից։ Բայց մի լուրջ հարց էլի, այդ դուք որ տենց բան եք անում, որ հանդիպում եք ձեր հայրենիքը հանձնած վիժվածքի հետ, Շահեն Պետրոսյան, քո գլխավորությամբ։ Դու ոնց ես մտածում, վաղը մյուս օրը ինչ է լինելու, քեզ այդտեղ Ռուսաստանում բնակվող հայերը ոնց են նայելու, այդ գիտեք ինչպես մի հատ բան կա, կռուտիտների շարան կա, մենք փորձում ենք բոլոր կողմերին, բան, sense, չգիտեմ, Նիկոլին փչացնել, չգիտեմ, նա եկավ, մենք նրան ստորացրեցինք։ Ինքեր, եթե դուք հարցերը կազմակերպել եք, այդ հարցերի մեջ ոչ մի ստորացնելու, փչացնելու բան չկա։ Մարդկանց քշել եք այդտեղ։ Իդեպ այդ մարդկանց մեջ կային մի քանի տիկին, որոնց հակու կապից նայելուց ու գրածից, որ ցենց իրար կողք համադրում էին, հասկանում էին, որ լավ է, որ իրանք Ռուսաստանում են ապրում, Հայաստանում չեն ապրում, չնայած որ հայ են։ Լավ չի որ հայ են, բայց լավ որ գոնե Ռուսաստանում են ապրում։ Դուք հասկանում եք, դուք ում հետ եք հանդիպում։ Դուք հասկանում եք, որ այդ ձեր հանդիպումը մեր վրա ծախում են որպես Մոսկվայի հայ համայնքի լոյալություն։ Դուք հասկանում եք, որ ստոր սրիկա ստախոսի հետ եք հանդիպում։ Ես վստահ եմ, որ դուք հասկանում եք, բայց ուղղակի հիմա եք ասում, որ այ մենք չենք, եւ այլն դե չենք մտածում, չգիտեմ։ Հետո էլ Ռուբեն Մելիքյանի հետ է զանգել խոսացել, ինչ որ չգիտեմ, շատ մանրամասն թե ինչ հնարավոր բան ա եղել, ինչ հնարավոր պատճառաբանություններ են եղել եւ այս շատ ուրախ եմ, որ դուք տենց նաեւ զանգում եք, խոսում եք, բայց իմացեք, իր հետ հանդիպելը դա ամենամեծ օգուտն է դավաճան վիժվածքին։ Ու որևէ ձևակերպում, որևէ, այսպես ասած, լավ, չասեմ կռուտիկ, բայց որևէ պատրվակ չի աշխատելու։ Նրա այդ խոսելու ոչինչ չկա։ Եթե ձեզ դուր է գալիս, որ ադրբեջանցիները ձեր վրա ծիծաղում են, իսկ այն ներքևում ավելի ցածր հնարավորություններ ունեցող մարդկանց ստորացնում են, ռեստորաններում խմում են Նիկոլի Կենացը, ու Ղարաբաղ բիզիմդիր գորալով ման են գալիս Շուշիին էլ սարքում են իրենց համար քաղաքի կենտրոն, Երևանի մշակութային կենտրոն։ Եթե ձեզ այդ դուր է գալիս, այս 40-ը չէ, բայց ովքեր գնացել են ու այդ լոյալությունով այդ հարցերը գրած տվել են, այդ բոլորը եւս վաստակել եք, որ այսօր սենց լինի մեր երկրում։ Ընդհանրապես բոլոր տեղերում, սրանից հետո, ով էս դավաճան վիժվածքի հետ հանդիպեց, կապ չունի ինչ կապերով, պետք է հանել ու դարձնել հանրային պախարակման, հանրային պարսավանքի կենտրոն դրանց բոլորին։ Ու դուք բռնվեք, ով պատրաստվում է դա անել։
ու իմացեք դուք եք դառնալու բարևազուրկ բոլորի տանունները նկարներով հայտնվելու են համապատասխան հանրային ուշադրության կենտրոնում որ մարդիկ իմանան ովքեր են ձեռք սեղմում անում դավաճան վիժվածքի հետ եւ ովքեր են ստորագրում Շուշիի հանձնման եւ 5000-ից ավել մեր եղբայրների սպանության տակ գիտեմ Հակոբ ջան գիտեմ ես բան եմ արել ես այս սա լսել եմ այս ինչ որ կա որ վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատարանի նախագահի տականա գիտեմ որ իրան ինչ որ խոստացել են որ ինքը ԵԱՏՄ-ում պաշտոն կստանա չգիտեմ միգուցե Շահենը ինքը պատրաստ է ինչ որ պաշտոնի դիմաց անել այն ինչ անում է բայց ես չեմ պատկերացնում ոնց կարա չգիտեմ մարդը նման բան անի համենայն դեպս Աստված իրանց հետ անում են մենք էլ ֆիքսում ենք նես չի որ մենք ինչ որ ավելորդ բան ենք անում են մենք ֆիքսում ենք վաղը մյուս օր բոլորը պատասխանատ այսպես ասեմ հա ով օրենք չի խախտել բարոյական պատասխանատվության է ենթարկվում դու գնան մտածեն իրանք են մենք չենք կարևորը մենք ոչ Շուշի ենք հանձնել ոչ է Շուշի հանձնողի ձեռն ենք բռնել ոչ է մարդ ենք տարել թղթերը դրել դեմը ասել ես հարցերը կտակ մի խոսքով SS ու իրականում ես պարզ ասեմ Նիկոլ Փաշինյանի հետ բոլոր տեսակի պայմանավորվածությունների գնացողները պետքա պատրաստ լինեն իրենք հանրային պախարակման են ենթարկվելու պարսավանքը մի քիչ պարսավանքը իրենց համար ամենամեղմ բառն է լինելու իրենց անընդհատ ով փողոցում տենա ասելու է դավաճան Շուշի հանձնող որտեղ դավաճան Շուշի հանձնողի ձեռը մենակ կարա բռնի դավաճան Շուշի հանձնող կամ դա դրա վրա ծափ տվող մի խոսքով սա էս է ու վերջում երևի թե նախավերջին բանը այս նույն շրջանակների մեջ է մտնում փորձեմ հնարավորինս կարճ լինել այստեղ ու նաև այստեղ կպատասխանեմ մի քանի հարցի որոնք ինձ տվել էին իմ գրառման տակ նաև տեղ ընտրությունների վերաբերյալ էր եւ այլն ուրեմն պարզ ասեմ ձեզ այս մարդիկ ոչ միայն sense ասեմ քաղաքական բարոյական բոլոր այս մարդիկ բոլոր իրենց ոլորտները ձախողել են չկա մի ոլորտ, ես չգիտեմ մի մարդ, որ ինձ կարող է մի ոլորտ ասի, որտեղ որ Հայաստանի այս վիժվածքների հանենք պատերազմը, այս վիժվածքների օրոք որևէ դրական բան ա եղել։ Չկա մի ոլորտ, տնտեսության հերը անիծած։ Տնտեսություն չունենք։ Գնաճը այնքան է դարձել, որ արդեն 5000 դրամով դու մաքսիմում կարաս առաջին անհրաժեշտության բաները գնել, դա շատ քիչ օրերի համար։ Չեմ խոսում տարադրամ, մանրադրամ դրանք բոլոր մասնագետների գործն են շատ լավ ասում են, բայց մենք բոլորս այդ մասնագիտական վերլուծություններից դուրս մեր վրա տեսնում ենք, մեր մաշկի վրա զգում ենք այդ թանկացումները։ Իդեպ այդ թանկացումները երևի մենակ չեն զգում Նիկոլեն, որտեղ իրանք նստած են այդ բյուջեի վրա եւ այդ քթալով ուտում են։ Հիմա էլ արդեն մարզասրահ գնալն է իրանց ընտանիքներին, հիմա պատկերացրեք էլի, դուք պատկերացրեք ուր ենք հասել, հա, այսինքն նախարարի կնիկը պետք է գնա երեխու հետ ամենալավ մարզասրահը, որի փողը պետք է տակ դուք, այն մարդիկ, որոնք հացի փող շատ դեպքերում հացի փողը շատ դժվար են վաստակում, իսկ որոշները անգամ չեն վաստակում, բայց դուք ձեր գրպանից տալու եք Նիկոլի կեղտոտ շրջապատի, փնթի գոմիկների ու փնթի կեղտոտ ոչնչությունների ընտանիքներին ուղարկելու եք Gold's Gym, Reebok ու մնացած տեղերը, որտեղ որ իրենք ստեղ կյանքի ընթացքում ուզենային իրենց քրտինքով աշխատեն, չեն կարող գնալ։ Այ դուք այդ անելու եք։ Այդ տնտեսական ֆիասկոն է։ Քաղաքական ֆիասկոն թերևս միջև պատերազմներ էր ակնհայտ։ Ամբողջությամբ ստի ու կեղծիքի մեջ։ Ամբողջությամբ սուտ, կեղծիք, դավաճանություն անգամ իր պատգամավորների նկատմամբ հարգանք չունեցան, իրենց հայտնի միթերիկ հայտարարեց այդ մարդկանց ուսապարկեր, այդ ուսապարկերի մակարդակը հասցրեցին։ Ոչ մի լուրջ գործողություն, ոչ մի լուրջ խոստման կատարում, որևէ բարոյական կամ քաղաքական պատասխանատվություն չկա այս մարդկանց կողմից։ Դատական համակարգը տեսնում եք ինչ արեցին, մի քրեական գործի համար սա դատական համակարգի հերը անիծեցին։ Փորձեցին ամեն ձևով բան, բայց դատական համակարգը ամենաամուր համակարգն էր, թու ես զարմացած եմ անկեղծ, ու դատական համակարգը միջև վերջ մեջ կուղիղ գնաց մարտի 1-ի գործը տեսակ ինչ եղավ։ Թարս կապուտ եղան, որովհետև մարտի 1-ի գործով ըստ էության հենց սկզբից պարզ էր ինչ է կատարվում։ Այս մարդկանց արածը ընդհանրապես էդ էր էլի։
մի խոսքով նույնպես վիճակը, նույնպես բանը վերջում էլ գումարվեց նրան պատերազմը, կապիտուլյացիան, մի խոսքով այս մարդիկ բոլոր ոլորտներում ձախողված տղերք են։ Իրենց հայատներում էլ են իրենք ձախողված տղերք եղել, իրենց գյուղերում էլ են իրենք ձախողված տղերք եղել, իրենց արածը այն է եղել, որ մաքսիմում նախարարներով կարացել են բոքսել ինչ-որ լրագրողի, կարացել են բաներ թեթևաբարո կամ չգիտեմ ես իմ ինչաբարո աղջիկներ տանել նախագահի նստավայրը ցույց տալու ու կայֆեր անելու տեղ։ Այս մարդկանց մաքսիմում կարացած սուպեր մամա քաղաքապետն է, փոսերն են, որոնց մեջ կարելի է եղևնիներ ու բարձրակ շենքերի հիմքեր գցել միանգամից առանց ավել փորելու։ Իրանք ոչ մի դրական բան չեն ունեցել, բանի հանցավոր աշխարհի հետ չկարացան որևէ ձևով ճիշտ վերաբերվել, որևէ բան անել։ Բանի չգիտեմ մշակույթի հերը անիծեցին, մշակույթի այն վերջի ձևի օպերայի եւ բալետի բանը մի խոսքով սաղ են, ինչքան մշակութային նորմալ գործիչ կար, մի խոսքով ով մտել էր իրաց, չէր մտել, մի խոսքով ամեն ինչի հերը անիծեցին։ Հիմա այս մարդիկ որոշել են ընտրություններ անել։ Հիմա ես ունեմ խիստ ու մեծ կասկածներ, որ այս մարդիկ ընտրություն չեն անելու։ Որևէ պատճառով վերջի պահին իրենք թռնելու են այդ ընտրություններ անելուց։ Եվ ինձ անընդհատ հարցնում են, ընտրություններին մասնակցելու եք, Ժորժ ջան, թող մատ ընտրությունը լինի, ընտրության փաստը ֆորմալ, ոչ թե փաստացի հայտարարությունը։ Դրանից հետո խոսենք ընտրություններին մասնակցել կամ չմասնակցելու մասին։ Ինձ ամեն երկրորդ հարցը դա լուրջ եմ ասում։ Իմ մոտ արդեն գլուխս sense բան ա եղել այդ թեմային։ Ոնց պատասխանում ենք, չենք պատասխանում, մեկը նորից այդ հարցն է։ Անկեղծ, երբ այն օրը, այն պահին, երբ որ ֆորմալ առումով կնշանակվեն օրենքի տարին համապատասխան ձևով կնշանակվեն որևէ ձևաչափով համապետական ընտրություններ, այդ ժամանակ ես իմ դիրքորոշումը կհայտնեմ։ Բայց ոչ որպես շարքային գործիչ, որը որ ինչ-որ մի տեղում կլինի։ Ես կհայտնեմ իմ դիրքորոշումը այնպես, ինչպես այդ պահին բոլորդ կլսեք։ Որևէ մեկի համար դա գաղտնիք չի լինելու։ Խնդրում եմ, ինձ որևէ ձևաչափով, որևէ այդ sense չգիտեմ, զարտուղի ձևերով մի փորձեք հարցնել, ինչ-որ բաներ հասկանալ, ինչ-որ տեղեր ուղարկել, ժողովուրդ, ես որևէ մեկի թիմին այս մյուս հարցի պատասխանն է։ Ես որևէ մեկի թիմին միանալու իմ որոշումը կայացրել եմ վաղուց։ Ես որպես անհատ կայացրել եմ որևէ թիմի անդամ լինելու մասին որոշումը շատ վաղուց, մոտավորապես 2.5 տարի առաջ։ Հիմա ես նորություն, որևէ մեկի թիմ գնալ, տեղափոխվել, չտեղափոխվել, ես իմ թիմից եմ։ Կգա ժամանակը, երբ որ քաղաքական որոշումը կլինի, որը որ կլինի հաստատ հրապարակային, բոլորը դրա մասին կիմանաք։ Դրա համար ես հնարավորինս չեմ խոսում քաղաքական գործընթացներում իմ կամ մեր մասնակցության կամ դերի մասին, որովհետև քաղաքական գործընթացը պետք է լինի, որ դրան մասնակցես։ Մի բանը որ չկա, այդ չկայի մասին միսիա խոսակցությունները ճակերտավոր միսիա, հա, անիմաստ են ու անլուրջ։ Մեկը հարցրել էր իմ Հայաստան կուսակցության մասին։ Ուրեմն իմ Հայաստան կուսակցության մասին ես շատ կարճ պատասխանեմ, շատ շուտով, ոչ շատ ուշ, ավելի շուտ, դրա մասին շատ հստակ մանրամասն կլինի ասուլիս եւ համապատասխան հարցերի բոլոր պատասխանները կլինեն։ Բայց մի բան կարող եմ ասել, ես վստահ եմ, որ իմ Հայաստան կուսակցությունը Հայաստանի Հանրապետության ներքաղաքական կյանքում առանցքային դերակատարություն է ունենալու։ Եվ այդ առանցքային դերակատարությունը պայմանավորված չի լինելու իշխանության մեջ լինել չլինելով, չի լինելու խոստումներ տալու չափով։ Բոլորդ կտեսնեք դա, ես վստահ եմ դրանում։ Ես ավելի համակարգային, ավելի ինստիտուցիոնալ մոտեցման կողմնակից եմ ամեն ինչին, բոլոր հարցերին։ Հետևաբար այդ հարցին եւս կլինի համակարգային, ավելի ճիշտ ու ավելի ժամանակին ամենակարևորը պատասխան։ Այնպես որ դա էլ մյուս հարցի եւ սահուն կերպով անցնենք վերջի թեմային, ոստիկանությանը։ Ես ոստիկանության մասով շատ ընկերներ գիտեն, որ ինձ անգամ ասում են, որ
այդ գծով պատասխանատուն դու ես էլի ոստիկանության, բայց ոչ թե որպես ոստիկան, այլ հակավոստիկան։ Իրականում ես համաձայն չեմ, որ ես հակավոստիկան եմ, որովհետև ես լավ ոստիկաններին միշտ սիրել եմ, հարգել եմ եւ միշտ պատրաստ եմ օգնել ցանկացած հարցում լավ ոստիկանին։ Բայց լավ ոստիկանը դա, այսպես ասեմ, հա, լավ ոստիկանը դա համազգեստի մեջ իր էությունը կորցնող ոստիկանը չի։ Ես միշտ ասել եմ, ոստիկանությունում կան բազմաթիվ լավ մարդիկ, լավ էլի եմ ասում, բայց ինձ հիմա հարց է հետաքրքրում։ Օրինակ այդ ոստիկանության բազմաթիվ լավ մարդիկ, երեք ոնց էին զգում իրաց, որ այդ ոստիկանության համազգեստ հագած բորենիները քաշ էին տալիս այդ երիտասարդ աղջիկներին ու տանում էին ոստիկանական տեղամասեր։ Ոնց էիք զգում։ Դուք ոնց էիք զգում, այ որ ասում եք լավ ոստիկաններ։ Երեք ինձ բազմաթիվ ոստիկաններ առանձին են մոտեցել։ Հայհոյել են այդ ոստիկանական աշխատողներին, դեռ մեկ փոխգնդապետ կար, սկիսա քաչալ գլխով։ Դեռ մեկ շուտ կապիտան կար, որը տենց շուտ ապրիլի 7-ը շնորհավ, այդ ոստիկանները, որոնք երեք գնացին իրանց տուն, ոնց էին զգում իրանց կանայք ու աղջիկները կամ մայրերը իրանց ինչ էին հարցնում։ Օրինակ, ինչ էին հարցնում կինք հաշտվող ոստիկանին։ Ես երեք մի բան հասկացա։ Ոստիկանությունը բառից բուն իմաստով ամորձատված է։ Ամորձատված, ամենաուղիղ իմաստով բառից։ Ոստիկանությունը չունի ձվեր, սենց ասեմ, լավ։ Որտեղ այդ ոստիկանությանը ստորացրել են ու շարունակաբար ստորացնում են։ Այդ ոստիկանությունում չկա մի տղամարդ, որ այդ վերադասից հրահանգ գալի ասում են այդ աղջիկներին քաշ տալով տարեք բաժին, ասի ես այդ չեմ անում։ Կամ ասեմ ավելին, կա մարդ, որին ասում են ուղեկցեք բաժին, բայց ինքը քաշ է տալիս աղջիկներին։ Այդ աղջիկների մեջ կային բազմաթիվ մարդիկ, որոնց ծնողները կամ եղբայրները կամ ամուսինները այս կամ այն ժամանակահատվածում բավականին ահռելի ծառայություններից սկսած միջև միջին ու չգիտեմ, թերևս մենակ բանակում ծառայելու ծառայություններ են մատուցել այս երկրին, այս բանակին, պատերազմին։ Ոնց եք ձեզ զգում այդ երեխեքին ոստիկանական բաժին տանելով նրա համար, որ իրանք ձու էին նետել կառավարության վրա։ Ոնց հասկանում եմ ձու նետել, ընդհանրապես ձվի մասին խոսելը ոստիկանության մոտ իրոք սենց բան է, փշաքաղություն է առաջացնում։ Ես դες հասկանում եմ։ Ցանկացած մարդ ինչի պակաս ունի, դրանից վախենում է։ Օրինակ Նիկոլը տղամարդկության պակաս ունի, դրա համար ձեր վրա է հենվում։ Դուք էլ տղամարդ չեք, դրա համար ձվերից եք նեղվում։ Ես ցավում եմ ձեր համար։ Ես բոլորիդ հատիկ այդ քաշ տվող ոստիկաններից առանձին խոստանում եմ։ Իշխանափոխությունից հետո դուք այդ համակարգում չեք մնալու։ Ով կլինի, չի լինի։ Իմ ամենամտերիմ ընկերն էլ ինձ խնդրի, ես այդտեղ կոմպրոմիս չունեմ։ Դուք մի յաչեյկա ձու եք վերցնելու դնելու եք թևների տակ ու դուրս եք գալու համազգեստի մեջից։ Դուք տղա չեք։ Ասեմ, դուր ասում են հրահանգ էին տալիս, ինչ անեինք, ասեմ ինչ անեինք։ Հրահանգը կատարելուց ձեզ զուսպ պահեիք։ Հրահանգ էին տալիս, զուսպ պահեիք։ Էդ ինչ բան էիք արել։ Էդ ինչ ագրեսիվություն, էդ ինչ սիրահորժար վերաբերմունքեր, էդ ոնց էիք տենց ոգևորվել։ Հələ բա դուք իրոք մարդ եք։ Ես ասում եմ, եթե ես լինեի ոստիկան, ստանայի նման հրահանգ եւ ստիպված լինեի անել այն ինչ որ երեք անում էին մի քանի չմոներ, որոնք ոստիկանի համազգեստի մեջ էին։ Ես չգիտեմ ինձ ոնց կվերաբերվեի, լուրջ եմ ասում։ Ես չեմ պատկերացնի ոնց կվերաբերվեի ինձ։ Այդ կարմիր բերետավորները այն բանը, տեղամասային ոստիկանները։ Դուք գոնե գիտեք, որ անկախ ձեր կամքից հայտնվեցիք պատմության ամենակարևոր էջերից մեկում, որ հայ ոստիկանը ապրիլի 7-ին մայրության եւ գեղեցկության տոնի առթիվ կանանց եւ աղջիկներին քաշ տվողների դերում հայտնվեցիք։ Բոլորիդ նկարները ես տպելու եմ։ Ձեր բոլորի տանտեղերն իմանալու եմ ու աղջիկ քաշ տալուց բերելու եմ կպցնեմ ձեր շքամուտքերում, որ ձեր կանայք, մայրերը ու աղջիկները, եթե չեն էլ տեսել, տենան թե իրանց պապան, որդին կամ ամուսինը
ոնց է փող վաստակում։ Ու արդյոք այդ փողից օգտվելը հարամ չի։ Ամոթ ձեզ։ Ուղղակի ամոթ ձեզ։ Ես կարծում եմ, որ այս ոստիկանությունը Հայաստանի Հանրապետությունում իրոք անելու բան չունի։ Եվ ես հիմա եմ հասկանում, թե ինչի են սորոսականները որոշել այ ձեզ հարգելի փալասներ փոխել գոմիկներով։ Բայց անկախ ամեն ինչից, այնտեղ ոստիկանությունում բամբասկոտ տղամարդիկ եկան, հա, այդպես դեպքեր կան, շատ խնդալու, որոնց ականջները քաշելու են, բայց ոչ հիմա։ Կդիկ տղամարդիկ էլի, որ սվոտկեք են հանում, այդ սվոտկեքը մեկնաբանում են իրենց ուզածով, տիկիններ։ Այս ոստիկանությունն այս երկրում անելու բան չունի։ Ու ես դեմ եմ, որ ասում են չի կարելի կատարողին բան ասել։ Հենց առաջինը կատարողին պիտի բան ասել։ Հաջորդ իշխանությունը պարտավոր է լինելու աղջիկ քաշ տվող ոստիկաններին հրապարակային ստորացնելով հանել դուրս։ Ու հենց այդ ոստիկանները իրենց ուդոները, ժետոնները եւ համազգեստը կհանձնելու շենքից դուրս կգան, այս երեք բերման ենթարկվող կանայք ու աղջիկները մուտքի դեմը ձվերով պետք է իրենց բերանին տան։ Այդ ոստիկանները, այս համակարգում, այս ամեն ինչում գործ չունեն։ Ես կողմնակից եմ շուրջ 100 ոստիկանների, դեպ ես ունեմ ցուցակ, 100 չի դեռ, բայց կդառնա 100, որտեղ դեպքեր կան, որ ես չգիտեմ։ Ես ունեմ ցուցակ անուն ազգանուններով, գործողություններով, այդ մարդկանց կոչումներով, ավելացվող կոչումներով, բոլորի բանը կա։ Շուրջ 50-ը անցնում է, 50-ից 60։ Չէ, պետք է անեն, Արտուր ջան, եթե չանեն, այդ ժամանակ կտենան։ Դրանց պետք է հանել ու լարել համակարգից, ու դա լինելու է։ Այնպես որ սպասեք, հարգելի ամորձատված ոստիկանություն։ Տղամարդը երբեք իր մասնագիտության բերումով չի փոխում իր սեռը։ Երբեք տղամարդը, հայ ոստիկանը, Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք։ Պատկերացրեք Վլադիմիր Գասպարյանը տենց հրահանգ տար։ Ապրիլի 7-ին կանանց քաշտալով, տարեք փողոցներով բաժիններ։ Ամոթ։ Չի եղել, դուք բացառիկ եք, դրա համար պատասխան եք տալու։ Հետո ընդեղ են վահեով բանով չտակ էլի։ Իդեպ ես դադարեցնում եմ իմ շփումը նաև բոլոր այն բարձրաստիճան ոստիկանների հետ, որոնց մինչ այս հարգել եմ։ Իրենք պիտի գնահատական տան իրենց ենթականների վիժվածք պահվածքին։ Իրենք տղամարդ չեն էլ եղել։ Ես որևէ մեկից չեմ հարգում այնքան ժամանակ, քանի դեռ երեկվային ոչնչություն կապիտանը, որ այն աղջիկներին ասես փաթաթված քարշեր տալիս, պատասխանատվության չի ենթարկվել։ Իսկ դուք այդքան բան չեք կանեք, որտեղ դուք եք տղա չեք, որտեղ դուք էլ ունեք ձեր տղա լինելու չափը, դուք այսքան եք տղա։ Մի քիչ վերև դուք տղա չեք։ Այնպես որ այսքանը, վստահաբար այդ բոլորը պատասխանատվության են ենթարկվելու ու պատժվելու են ու այդտեղ կոմպրոմիս չի լինելու։ Ոչ մի կոմպրոմիս չի լինելու։ Ընկերոջ խաթր, ընկերոջ խաթր, բարեկամի խաթր չի լինելու։ Ոստիկանությունում պետք է լինեն այդ երեկվա ակցիայի խորագրին համապատասխան ժողովուրդ, որ ասում նախ տղա եղեք։ Իսկ երեք այդ աղջիկները ապացուցեցին, որ այլևս ապրիլի 7-ը ծաղիկներ ստանալու, սելֆի անելու օր չի։ Այլևս ապրիլի 7-ը մեր կանանց եւ աղջիկների կողմից տղամարդկությունը գնահատելու ու տղամարդկություն պահանջելու օր է։ Տղամարդ եղեք, եթե կարաք, Նիկոլի նման դարակ սաղդ, ցավոք սրտի։ Այսքանը շնորհակալություն ժողովուրդ ջան, ես ուղիղ եթերների պարբերականությունը կավելացնեմ, որովհետև մի քանի ծրագրեր կան, որոնցից որ ամբողջությամբ մեկը նվազագույնը տեղավորվում է ուղիղ եթերի ձևաչափի մեջ։ Լավ եղեք, պինդ եղեք ու վստահ եղեք, որ այս ամեն ինչին շատ քիչ է մնացել, ցավոք սրտի, այս շատ հաճախ ենք սա ասում, բայց այդ քիչը դեռ չի ավարտվում, բայց վստահ եմ, որ շատ շուտով ավարտվելու է։ Ամեն ինչ իր ժամանակին, իր ձևով լինելու է։ Լավ եղեք, պինդ եղեք, կհանդիպենք։